Հոգեբանական մի վիճակ կա, որ երբ որ խնդիրները այնքան շատ են, որ անձամբ չես կարողանում այդ խնդիրները լուծես, սկսում ես փախչել իրականությունից եւ քեզ այնպես տրամադրել իբրև թե այդ խնդիրները չկան։ Հիմա իրականում մենք առկա այնպիսի խնդիրների առջև են կանգնել, որոնց անտեսումը հղի է հետագայում ընդհանուր մինչև պետականության կորստի կամ այլ վտանգներով եւ զբաղվում ենք այսպես ձեռքի հետ բերված նախագծերով ու փորձում ենք դրանով ինչ որ հարցեր լուծել եւ այն էլ որևէ առնչություն չունեցող դատա իրավական բարեփոխումներին։ Միգուցե դատա իրավական չարեփոխումներին սրանք առնչություն ունեն, բայց ոչ բարեփոխումներին։ Ինչու չարեփոխումներ? Որովհետեւ ըստ էության մենք ոչ թե ապահովում ենք դատաների անկախությունն ու արդյունավետ աշխատանքը, այլ հակառակը ավելացնում ենք դատավորների կախվածությունը եւ սահմանափակում ենք դատաիրավական իրավունքները, այդ թվում նաեւ դատավարության մասնակիցների, փաստաբանների եւ այլ եւ այլ։ Ընդհանրապես մենք այնքան շատ ենք խոսում դատավորների անկախության մասին դատարաններից դուրս մարմինների ձեւ անձանցից, որ մոռացել ենք դատավորների անկախության մասին դատարանների ներսում։ Դատավորները անկախ պետք է լինեն նաև մեկը մյուսից եւ բարձրագույն դատական խորհրդից եւս դատավորները անկախ պետք է լինեն։ Բարձրագույն դատական խորհրդի լծակները այնպիսին պետք է լինեն, որ ոչ թե միջամտեն դատավարության իրականացմանը, այլ հակառակը դատավորների անկախությունը երաշխավորեն։ Դուք հակառակն եք հասկացել, ոնց հասկանում եմ այս ամենը, ինչու ուզում եք անգամ դատավորներին վերահսկեք բարձրագույն դատական խորհրդի միջոցով։ Ինչ է նշանակում դատավարության մեջ փոփոխություն մտցնել եւ սահմանել, որ վճռաբեկ դատարանի որոշման հիման վրա, եթե բեկանվում է ակտը, ուրեմն ստորադաս դատարանի դատավորի նկատմամբ կարգապահական վարույթ կարող է հարուցվել։ Մինչդեռ նույն դատավարական օրենսգիրքը արգելում է նման գործընթացի սկսելը։ Դուք արդեն հոդված եք ներմուծում, որը հակասում է արդենից գոյություն ունեցող մեկ այլ հոդվածի, այն մեկը չեք անում դատական օրենսգրքից։ Ինչ է նշանակում, որ բարձրագույն դատական խորհրդին հնարավորություն եք տալիս որոշելու, թե որ դատական գործում որ դատավորը պետք է քնի։ Երբ որ ձեզ պետք լինի ցանկացած դատավորի, կարող եք գործը տալ, ասեք ձեզնից ակնկալում ենք այսպիսի արդյունք, եւ եթե այդպիսի արդյունք չապահովել, գործը կտամ ուրիշ դատավորին։ Այսպես դատական անկախություն չեն կապահովում, այսպես ընդհանրապես փախչում ենք իրականությունից, իսկ իրականությունը դառն է մեր առջև կանգնած խնդիրները այլ են։ Դատական անկախությունը անհրաժեշտ է, բայց այսօր այլ խնդիր պետք է լուծենք, և դատական անկախության անվանտանգ չպետք է դատավորների կախվածությունը ավելացնենք։